Տերյանական օրերը կանձայում ունեցում են 1967 թվականից սկսած, արդեն 53-րդ տարին է, և մենք մեծ սիրով ընդունում ենք բոլոր նրանց, ովքեր գալիս են, այցելում են Գանձա, որպեսզի ավելի մանրամասը տեղեկանան Տերյանի մասին և տեսնեն այն տունը, որտեղ Տերյանը ծնվել մեծացել է։ Մենք փորձել ենք, որ հայրական տունը պահպանվի այնպես, ինչպես այն ժամանակ եղել է, մեմորիալ տեսքը չի խախտված։ Ձեզ մեր հրավերը հարգելու և 53-րդ տերյանական պոեզիայի տոնին մասնակցելու համար։ Մաքուր և ադամանդյա պոեզիան մեծացնում է մարդկանց, առավել ևս Վահան Տերյանին, որը այս տասնամյակներին դարձել է հայ և հրաց գրականությունների և ժողովուրդների իսկական բարեկամության և եղբայրության արհավաճառ։